Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 52։ Բերված ճշմարիտ դատողություններին համապատասխան դու նույնպես ասա օրինակներ։ Որևէ թվի 120-ը գումարելիս կարելի է նախ գումարել 100, այնուհետև 20։ Օրինակը տրված է. 245-ին գումարած 120-ը հավասար է 245-ին գումարած 100 գումարած 20։ Մեր օրինակը կարող ենք գրել 100 45 * 120 = 140 45 * 100 = 20 պատասխանը կլինի նույնը Որևէ թիվ 30-ով բազմապատկելիս կարելի է այն նախ բազմապատկել 3-ով, այնուհետև 10-ով Օրինակը տրված է 30 * 7 = 10 * 3 * 7 Մենք կարող են գրել 30 * 4 = 10 * 3 * 4 Որևէ թիվ 6-անկամ մեծացնելիս կարելի է այն նախ մեծացնել 2-անկամ, այնուհետև 3-անկամ։ 6 * 5 = 3 * 2 * 5։ Նույն գործողությունը կկատարենք փոխելով միայն տվերը։ 6 * 8 = 3 * 2 * 8։ Որևէ թիվ 20-անկամ փոքրացնելիս կարելի է այն նախ փոքրացնել 10-անկամ, այնուհետև 2-անկամ։ Օրինակը տրված է 60-ը բաժանած 20-ի հավասար է 60-ը բաժանած 10-ի բաժանած 2-ի։ Մեր օրինակը կարող ենք գրել 100-ը բաժանած 20-ի հավասար է 100-ը բաժանած 10-ի բաժանած 2-ի։ Վարժություն 311. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրեն կհաշվեք։ Վարժություն 312. Երթուղային տաքսին կարող է տեղափոխել 10 ուղևոր։ Կբավարարի արդյոք 6 երթուղային տաքսին 60 ուղևոր տեղափոխելու համար։ Իմանալու համար 60-ը պետք է բաժանենք 6-ի։ Քանի որ 60-ը բաժանած 6-ի արտահայտության արժեքը հավասար է 10-ի, հետևաբար այո, 6 երթուղային տաքսին կбаավարարի 60 ուղևոր տեղափոխելու համար։ 7 երթուղային տաքսին 75 ուղևոր տեղափոխելու համար։ Եկեք դարձյալ կատարենք բաժանման գործողություն։ 75-ը կբաժանենք 7-ին։ Քանի որ 70-ը բաժանած 7-ի արդեն իսկ հավասար է 10-ի, նշանակում է 75-ը՝ ուղևոր, 10 երթուղային տաքսի չեն կարող տեղափոխել։ 5 ուղևոր կմնան դրսում։ 5 երթուղային տաքսին 45 ուղևոր տեղափոխելու համար։ Եկեք դարձյալ կատարենք բաժանման գործողությունը։ 45-ը բաժանած 5-ի հավասար է 9-ը։ Հետևաբար 5 երթուղային տաքսինք բավարարի 45 ուղևոր տեղափոխելու համար։ Վարժություն 313։ Հետևելով այգի կա տարած քայլաշարին՝ տառերը փոխարինենք համապատասխան տվանշաններով։ Ա-ին գումարած Ա = Ա նշանակում է Ա-ն 0-ն է։ Ան կփոխարինենք 0 թվանշաններով, ապա 7-ին գումարած Մ = Ա 7-ին պետք է գումարենք այնպիսի թիվ, որովպեսի ստանանք 10, 0-ն գրենք, 1-ը հիշենք։ 10-ից որ հանենք 7, կմնա 3։ Հետևաբար 7-ին գումարենք 3։ 7+3=10։ 0-ն կգրենք, 1-ը կհիշենք։ Մտառը փոխարինում ենք 3 թվանշանով։ Եվ գալիս ենք դարցալ zag, m-ի փոխարեն դարցալ գրում ենք 3։ 3+7 Գերիքին գումարած 4 հավասար է 7, 1-ն և ինք հավասար է 8։ Կտարը կփոխարինենք 8 թվանշանով։ Դարցալ 0-ին գումարած 0 հավասար է 0, 7-ին գումարած m դարցալ հավասար է 0։ 5-ին գումարած 2 հավասար է 7։ Ատարը կփոխարինենք 7 թվանշանով։ Զախ գումում a-ին գումարած g հավասար է 9։ Քանի որ ա տարը մեզ մոտ 7 ներ, 7-ին պետք է գումարենք այնպիսի թիվ, որպեսզի ստանանք 9։ -ն. Դա իմանալու համար 9-ից կհանենք 7, կստանանք 2։ Նշանակում է գ տարը մեզ մոտ 2 է։ Գ-ն կփոխարինենք 2-ով։ 2-ին գումարած 4 = 6։ Տ դա տարը կփոխարինենք 6-ով։ 4-ին գումարած a = 6։ Իմանալու համար 6-ից կհանենք 4, կստանանք 2 ա տարը կփոխարինենք 2 թվանշանով։ Ա-ն գումարած բ = 5։ Քանի որ ա-ն մեզ մոտ 2-ն է, հետեւաբար 2 + բ-ը կստանանք 5։ Իմանալու համար թե ինչի է հավասար բ-ն, 5-ից կհանենք 2, կստանանք 3։ Բ-տարը կփոխարինենք 3 թվանշանով։ Բ-ն գումարած 4 = 7։ Մեզ մոտ բ-տարը 3-ն է, հետեւաբար Հետևաբար 3-ին գումարած 4 = 7։ Գ տարբերակը՝ բ-ին գումարած a = 4։ Մենք ունեն այս տարբերակում մենք ունենք երկու անհայտ բաղադրիչ։ Եկեք դիտենք աջ կողմը։ a-ին գումարած 2 = 5։ 5-ը ցանած 2 = 3։ Բնականաբար a-ն փոխարինենք 3 թվանշանով։ Կվերադառնանք աջ կողմը։ Մենք արդեն գիտենք, որ a = 3։ -ի b-ին գումարած 3 = 4։ b-ի արժեքը իմանալու համար 4-ից կհանենք 3, կստանանք 1։ b-տարի փոխարեն կգրենք 1։ Եվ ցախ կողմում արդեն b-ին գումարած a = 4։ Մենք գիտենք b-ն մեզ մոտ 1-ն է, իսկ a-ն 3-ը։ 1-ին գումարած 3 = 4։ ważutyun 314։ Արյուսակի վանդակները թվերին համապատասխան տառերով լրացնելու դեպքում կկարդաց Հայաստանի Հանրապետության մարզերից 1-ը եւ նրա մարզկենտրոնի անունները։ Նախ կատարելու ենք աչ կողմի աղյուսակում դրված մաթեմատիկական գործողությունները։ 20 * 6 / 4-ի։ 20 * 6 = 120, 120-ը / 4-ի = 30։ Նշանակում է կ՝ տառը 30 տվանշանիpmod պետք է տեղադրենք։ Ձախ կողմի աղյուսակում։ 30 * 30 = 90, 90-ը բաժանած 10-ի = 9։ Ն տառը համապատասխանում է 9 տվանշանին։ 80-ը բաժանած 20-ի բազմապատկած 7-ով։ 80-ը բաժանած 20-ի հավասար է 4։ 4 * 7 = 28։ 28-ը մեզ մոտ ու դառն է։ 28 թվի տակ գրենք ու։ 250-ը բաժանած 5-ի բազմապատկած 9-ով։ 250-ը բաժանած 5-ի հավասարը 5։ 5 անգամ 9-ը հավասար է 45։ 250-ը բաժանած 5-ի հավասարը 50։ 50 անգամ 9-ը հավասար է 450։ 450-ը մեզ մոտ ու դառն է։ 160-ը բաժանած 4-ի հավասար է 40։ 40-ը անգամ 6 հավասար է 240։ 240-ը թիվը մեզ մոտ պ տառն է։ 560-ը բաժանած 8-ի հավասար է 70։ 70-ը անգամ 7 հավասար է 490։ 490-ը մեզ մոտ կ տառն է։ 90-ը բաժանած 10-ի հավասար է 9։

4-ը մեզ մոտ յ տառն է։ Այս պիսով մենք ստացանք Սյունիկ մարզի անունը եւ Կապան մարզկենտրոնի անունը։